ժողովուրդ ես պիտի դրեմը բռնումով մոտենալ նախորդ ռետորի զայրույթին, որովհետև հեշտ չէ շուշի նվաճել և անհնարին է շուշին տալ։ Այդ պատճառով, երբ բարաֆոնդում, եթե կային բարեր, որոնց ձեր ականջին հաջող չէին, պիտի խնդրեմ, որ դա դրան ըմբռնումով վերաբերեք։ Ես տարօրինակ միտք եմ ասելու, որովհետև ես չեմ ասելու այստեղ մի բարակապակցություն, որ ամենատարածվածն է այսօր Հայաստանում։ Ես չեմ ասելու Նիկոլ Դավաճան, գիտեք ինչու, որ չիջնեմ Նիկոլական մակարդակին, որովհետև կամ մի օրեն, որ մարդու հանցանքը դատարանով պիտի ապացուցվի, հետո նոր նրան տրվի այդ պիտակը։ Նիկոլը 2.5 տարում բացարձակապես հեղինակազրկեց հերոսականությունը նրա փոխարեն դնելով հակահերոսի և գլխատեց բանակը։ Եվ դա ստեղծվեց այն օրերից, երբ դպասկիներից մեկին դրեց կրթության նախարար։ Եվ այդ կրթության նախարարը արմատախին էր անում հայն ու հայկականը։ Փորձում էր ամեն ինչ տանել դեպի թուրքական բարեկամություն և թուրքական մտերմություն, եթե չեք մոռացել։ Աշխարում կա ընդամենը մի ժողովուրդ, որը ամենալավն է ճանաչում թուրքին և թրկությունը։ Եվ դա դժբախտաբար մենք ենք։ Եվ մենք գիտենք մեր կորուստների գինը, բոլոր նրանք, ովքեր այսօր մանիպուլացիա են անում, թե դուք նորից պատերազմ եք ուզում, թողականջներին օղ անեն, աշխարհում եթե կա մի ժողովուրդ, որ ամենաշատն է ուզում խաղաղություն, դա հենց այս ժողովուրդն է, որովհետև բռնությանը որևէ մեկը այնքան արյուն չի տվել, ինչքան մենք ենք տվել, եւ տվեցինք այսօր, ու բացարձակ ասում եմ, ապա շնորհության համար, անընդունակության համար, խելապակասության պատճառով, որովհետև ես ձեզ ասում եմ, այս խելացի իմաստուն աշխարհը զարմացրած ժողովրդին ղեկավարելու համար Նիկոլ Փաշինյանի ուսերը շատ էին պտիտ, շատ էին թույլ, և նա չպիտի փորձեր ղեկավարել այս ժողովրդին։ Եվ երբ ասում են, թե Նիկոլը չէ, բա ով, ես հայտարարում եմ, հայ ժողովրդի արգանդը երբեք չի ամլացել, և հայ ժողովուրդը կգտնի նրան, ով Նիկոլից հետո հաստատապես կկարողանա բանակցել, պարտվածներին արհամարում են, պարտվածներին հետ չեն բանակցում, պարտվածներին ոտքի մի թեթև շարժումով մի կողմ են նետում, որովհետև Նիկոլի բանակցելը, մենք արդեն տեսանք մի գիշերվա մեջ, խախտվեցին բազմատիվ օրենքներ, խորհրդարանային երկրի օրենքները, ժողովրդին իր տված խոստումը, թե պիտի ձեզ հետ խորհրդակցեմ նոր միտի զողտամ, մենք էլ հավատում էինք, ես երբևէ չեմ հավատացել իհարկե, ես դա արդարացման համար չեմ ասում, չէի կարող հավատալ մեկին, որին շատ լավ ճանաչում էի, պարզապես չէի կարող, բայց երբ ասում էր միտիս, Նիկոլը ճիշտ էր ասում, որովհետև 20,000 հեկտարներով պիտի տար, միտիս չպիտի տար։ Այդ պատճառով էլ ասում եմ, ես մի քիզ առանց քեզ ժողովուրդ չեմ տալու, ու տվեց, դուք ուսան մեծ մասը, եթե ոչ բոլորը, երեք տեսել եք Իլյուշի և Մեհրիբանի շրջելը Ղարաբաղյան տարածքով, դա մարդու սրտին մեղված դաշույնի արժեք ուներ, և նա հայտարարում էր, Ջաբրայիլ բիզին դիր, Ղարաբաղ բիզին դիր, Ղարաբաղի մասին է խոսում, իսկ մենք դեռ խոսում ենք, թե Ղարաբաղից մի փոքր հատված փոխվել է։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսում էր ժողովրդավարությունից, այդ ժողովրդավարությունը շրջապատել է մեզ, այդ ժողովրդավարությունը, դա այն ժողովրդավարությունն է, որը Գևոր Գևորքյան հերոսին, որ անչափահաս տարիքից մասնակցել է Արցախյան բոլոր հերոսամարտերին, մասնակցել է Տաուշի հերոսամարտին, մասնակցել է Ապրիլյան հերոսամարտին, և նրան դու տանում ես, հրավիրում ես ԱԱՑ, ինչ-ինչ ես վստահում նրա, նա իր արյունով իր ազդրություն ապացուցել է, և ոչ միայն նրա, զոմբիներից մեկը Աշոտ Մինասյան հրամանատարին էր խորուրդ տալիս գնալ ճակատ կռվելու, երբ մարդը ճակատից հենց առաջին օրն էր եկել, փաստեր ինչքան ասեք կարող եմ բերել, բայց ես այսօր այստեղ եմ, հիմնականում իմ խոսքը ուղղելով մտավորականների, մտավորական նշանակում է միտք ունեցող, մտքով ոշտված,
ինչպես ասենք աղեղնավոր, աղեղ ունեցող, սրավոր, սուր ունեցող, ձիավոր, ձի ունեցող, ես չեմ հասկանում մեր մտավորականների, ով կուզի թող նեղանա, եթե իմ մտավորական ընկերների մեջ կան մարդիկ, որոնք իմ այս խոսքերից պիտի վիրավորվեն, ուրեմն հազար անգամ թող վիրավորվեն, նրանց տեղը այստեղ է, նրանց հեղինակային խոսքը այստեղ պիտի հնչի, նրանք պիտի փաստեին ինչ պիտի լինի, տեսնում եք ինչքան սակավ է մտավորականներից այս ազնվական հրապարակը, որտեղ ամեն մեկը մեկ-մեկ նվիրյալ է, եթե որոշ մտավորականներ վախենում են իրենց կաշվից, ապա այդ կաշվը վաղից վերածվել է մորթի, արդեն կաշի չէ, մաշկ չէ, ես ասում եմ բոլոր այն մտավորականներ, ովքեր բազմոցներից, աթորների տակերից, իրենց տան անդյուններում, իրենց կանանց ներկայությամբ կամ ամուսների ներկայությամբ խոսում են այս կառավարության արդեն անտանելիության մասին, թողան այստեղ բարձրաձայնել, միայն այդքանը, իսկ որ այս կառավարությունը անտանելի է, եթե չասեմ շատ վտանգավոր, որովհետև եթե այսօր Ադրբեջանում տեղի է ունենում ստորագրահավաք Զանգեզուրի և Սյունիքի վերաբերյալ, եթե մենք տվել ենք ու կարծես թե մոռանում ենք, որ մեղրիով սահմանափակեցինք մեզ աշխարհի հետ մեր հարաբերությունը, որտեղ թուրքը պիտի շնչի, ուրեմն մենք շատ մեծ վտանգի առաջ ենք կանգնած, և այդ վտանգը ըստ էության արդեն մտնում է մեր դռնից ներս, բոլոր այն միամիտ մարդիկ, որոնք կարծում են, որ բանակցություններով Նիկոլի հորը գցած քարը հնարավոր է հանել, բավականին շատ են սխալվում, եթե չասեմ առհասարակ սխալվում են, որովհետև երեկ Պուտինը շատ հստակ հայտարարեց, այն կոմիտեն, որը վերահսկելու է խաղարարների գործընթացը, լինելու է ադրբեջանական տարածքում, և այդ տարածքներից մեկն էլ համարեց այն նվիրատվությունները, որտեղ այսօր շրջում են Ալիևն ու Մեհրիբանը, ուրեմն դա կարող է լինել նաև Արցախում, իսկ դուք շատ լավ գիտեք 5 կիլոմետրանոց Լաչինի ճանապարհով պարսատիկով կխփեն հայերին պարզապես, պարսատիկով, և դա մեր համար երբեք կյանքի ճանապարհ չի, ու այսօր երևում է սոտ քարվաճար ճանապարհով, քարվաճարը եթե հաստատվեց, որ եկան թուրքերը հաստատվեցին, հաշվեք Վարդենիսի կեսը չունենք հաջորդ, մռայլ են իմ կանխատուշակումները, բայց ես տեսել եմ թուրքին, ես գիտեմ թուրքի պատմությունը, ես գիտեմ թուրքի էությունը, և եթե մի տիկին, որ հավատնում էր լինել Հայաստանի առաջին տիկինը, Մեհրիբանին, որ հրավիրում էր մուղան լսելու և թեյ խմելու, երեկ Ղարաբաղում շրջող Մեհրիբանը հրավեր ուղարկել են նրան, թե չի ուղարկել, ես չգիտեմ, կուզենայի պատասխանն իմանալ, Նիկոլ հերացի, փրկիր մեզ քեզնից, շնորհակալ եմ։